Նիկոլ Փաշինյանը պնդում է, որ իրենց առաջնահերթ խնդիրն է այդ հարցը լուծելը։ Դուք տեսնում եք, որ իրենք ամեն ինչ անում են, թե ոչ, կամ ինչ պետք է անեն ասես, որ հապաղում են։ Իսկ դուք տեսնում եք, որ վարչապետը անում է ամեն ինչ։ Հա՞։ Երկու անգամ ինքը հանդիպում է ունեցել, ինչ որ հարցի լուծում ստացել ենք։ Չէ, չենք ստացել։ Անգամ այն 8 կետերից, հա, բաղկացած ստորագրությունն էլ հայտը կար կետ, որ պիտի անդրադառնան անպայման երիների հարցով, անհետ կորածների։ Եղավ այդ հարցը, չեղավ։ Այսօր մենք մեր ճշնամուն էլ պիտի գնանք ծնկաճող խնդրենք, որ մեր երեխեքին տան, ուղակի տան։ Մենք չունենք ղեկավարություն, մենք չունենք պատկան մարմին։ Ես արդեն 107 օրը իլուր աշխարհին հայտնում եմ, որ չունենք։ Ունենք, դե թող հարցի լուծում ստանան, թող այդան իրանք ընգնեն Թուրքի ձեռը, այդան Թուրքին խնդրեն, որ մեր երեխեքին տան։ Մեզ հարցրեցին, որ մեր երեխեքին տարան տվեցին Թուրքին։ Կա ինչ-որ մի հատ ղեկավար մարմին։